Աստծո առջև ձայն բարձրացնելու երկրի համար, ազգի համար, կարևոր իրադարձությունների համար, որ մեր ազգի մեջ, մեր երկրի մեջ կատարվում են կամ պետք է տեղի ունենա։ Գիտես, որովհետև Աստված ծածկոց ունի, Աստված ծածկոց ունի, մենք նրան ծածկոցի տակ ենք։ Եվ մենք ձայն ունենք, որ Աստված սպասում է եկեղեցու ձայնին, բարեխոսությանը։ Ինչ ենք մենք հոգևոր աշխարհում խոսում, ինչ ենք մենք սպասում, որ երկնքից Տիրոջից պետք է գա մեր ազգի մեջ։ Ինչ ենք մենք աղոթում եւ բարեխոսում մեր երկրի քաղաքական, պետական առաջնորդների համար։ Ինչ ենք մենք ուզում տեսնել նրանց կյանքերում։ Ինչպես ենք ուզում, որ Աստված ներկա լինի մեր երկրի ընթացքի մեջ, կառավարման մեջ։ Ամեն։ Որովհետև Աստված մի կողմի քաշված չի սիրելիս, բայց Աստված նաև լսում է իր ժողովրդի ձայնին։ Ինչքանով մենք գիտակցում ենք, որ այս ժամանակներում անցնում ենք այնքան յուրահատուկ, այնքան կարևոր ժամանակներ են մեր ազգի համար, մեր երկրի համար, ապագա սերունդների համար, որ այսօր մենք չենք կարող լուր մնալ հոգևոր աշխարհում։ Մենք պիտի